Հաջորդը Վլադիմիր Վարդանյանն է, որը որ փոխվել է, պարոն Վարդանյան, եթե լսում եք, խնդրեմ համեցեք դահլիճ։ Շնորհակալություն։ Մեր հասարակության հոգեբանական նյարդային համակարգը 2 տասնյակից ավել քայքայել է կոռուպցիայից շահախված սուտը, երեսպաշտությունը, եւ այս իրավիճակից խորքային փոփոխության համար պահանջվում է ոչ միայն պարզ օրինականություն, այլ բարոյական բարձր չափանիշներ, բարձր ստանդարտներ։ Պետությունները, ազգերը, հասարակությունները միայն զուտ օրինականության վրա չեն կարող կառուցել իրենց հաջողությունն ու առաջընթացը։ Դրա համար պետք են նաև համակեցության այդ բարձր չափանիշները, այդ բարձր ստանդարտները, հատկապես երբ խոսքը նաև մեր դեպքում հեղափոխության փոփոխության միջավայրի կամ հեղափոխական փոփոխության միջավայրի կամ հետ հեղափոխական փոփոխության միջավայրի մասին է։ Մեր երկիրը զավթել են դրսից, այժմ մենք ականատես ենք ներսից զավթելու գործընթացի։ Զավթելու գործիքներից մեկն էլ կոռուպցիան է։ Եթե մենք հիմնարար կերպով չմոտենանք այս խնդրին, չփոխենք այս համակարգը, եթե իրավապահ համակարգը չդարձնենք ժամացույցի պես աշխատող համակարգ, 10 հեղափոխություն, 10 ընտրություն նույնիսկ իրականացնելու դեպքում մենք ոչ մի արդյունքի չենք հասնի և որևէ էական փոփոխություն չենք կարող բերել մեր կյանքում։ 3 տարին բավարար էր, որպեսզի որևէ կոռուպցիոն բնույթի գործով դատական ակտի հրապարակման ականատես լինեինք։ Մինչդեռ այս պահի դրությամբ չկա գետ 1 դեպք, երբ հրապարակվել է նման ակտ, ուստի կարող ենք հաստատապես ասել, որ գործող քաղաքական իշխանության կողմից իրականացված հակակոռուպցիոն գործընթացն ամբողջությամբ տապալվել է, և նրա գործունեության արդյունավետությունը այս առումով ուղակի զրոյի է հավասար։ Կոռուպցիայի դեմ պայքարի տապալումը այլ կերպ չի լինում, քան այն, ինչի ականատեսնենք մենք։ Այսպես, այս անգործության հետևանքով դուք լեգիտիմացրիք կոռումպացված համակարգը, դրանց հայրերին, ճարտարապետներին, և այժմ որևէ մեկին այլևս հետաքրքիր չէ, թե ինչու հայտնի կոռուպցիոներները քաղաքական դերակատարներ, ովքեր զբաղեցրել են երկրի ղեկավար պաշտոններ, այսօր իջել են քաղաքական դաշտ և քաղաքական գործընթացներում հայտ են ներկայացրել մասնակցության։ Որևէ մեկը չի կարող այսօր ձեր իշխանությունից բացատրել, թե ինչու և ինչպես ստացվեց, որ Հայաստանը թալանացներն ու կեղեքացները ինչպես հաջողացրին պլստալ պատասխանատվությունից, որովհետև ձեր, այսպես ասած, կոռուպցիայի դեմ պայքարում, այս անհասկանալի քաղաքականության արդյունքում այդ թալանչիները, կեղեքողները, հանցագործները դարձել են հրեշտակներ, դարձել են անմեղներ, սրբեր, և ակնհայտորեն չենք կարող կոռուպցիայի մասին խոսելու այս առիթը չօգտագործել նաև մեր օրերում քաղաքական կոռուպցիայի վերաբերյալ շրջանառվող այն տեղեկություններին, որոնք հաստատվում են տարբեր այսպես առիթներով, ակնհայտորեն գործի է դրվել ընտրակեղծարարության մեխանիզմը, նրանք, ովքեր 98 թվականից այլասերել են ընտրություն հասկացողությունը, ժողովրդավարություն հասկացողությունը, իրենց մասնակցությամբ ընտրություններին այլ բան չէին կարողանել, քան
ուրեմն դիմել այն նույն մեթոդներին, որոնք 20-25 տարի այս անձանց իշխանության երկարակեցությունն են ապահովել։ Վերջին հարցումները IRA-ի կողմից իրականացված ցույց են տալիս, որ մեր հասարակության 70%-ը համոզված է, որ դատական իշխանությունը գտնվում է նախկին իշխանության, այսպես ազդեցության ներքո։ Եվ ինձ համար չափազանց տարօրինակ է, որ վերջին շաբաթներին մի դեպք այսպես վրիպել էր կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ուշադրությունից։ Դատավորներից մեկը մեկ օրում դիմում գրեց, դուրս եկավ համակարգից և ուրեմն դարձավ ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացրած քաղաքական դաշինքներից մեկի անդամ։ Տարիներ ի վեր ես այս ամբիոնից բարձրաձայնել եմ դատական համակարգում առանձին դատավորների քաղաքական և քրեական առնչությունների մասին, և մենք հաստատապես կասկածներ կարող ենք ունենալ, որ այդ դատավորը, որ այսօր օրինակ այդ դաշինքում է, չափազանց կասկածելի դատական ակտերի հեղինակ կարող է լինել, և նրա դատական ակտերը կարող են այս կամ այն կերպ առնչվել կամ ազդված լինել այն քաղաքական շրջանակի և այդ շրջանակի անհատների ազդեցության տակ կարող են ուրեմն վճիռներ արձակված լինել, և որոնք կարող են ուղղակի կասկածներ առաջացնել հանրության մոտ։ Սա է, կարծում եմ, նաև իրավիճակը, և որի պատճառը իրավաքաղաքական գնահատական չտալու ձեր այսպես համառ դիմադրություններ և այն կոռուպցիոն գործընթացների շղթան, որ տեղի է ունեցել 20-25 տարվա ընթացքում, մենք հիմա դրա ռեինկարնացիայի ականատեսն ենք, որովհետև ըստ էության տեղի ունեցածի վերաբերյալ մենք չունենք այսպես քաղաքական գնահատականի տեսքով մի փաստաթուղթ, որն անպայմանորեն կունենար նաև իրավական հետևանքներ, և մենք այս իրավիճակը հաստատապես չենք ունենա։ Երևանում վերջին օրերին քրեական այսպես շատ աղմկահարույց իրադարձություններ են, սպանություններ են, մենք հասկանում ենք, որ այս երևույթը չափազանց մտահոգիչ և դատապարտելի է, բայց դրա վտանգավորությունը նաև պետք է գնահատել երկրում տեղի ունեցող արտահերտ գործընթացների համատեքստում, նկատի ունենալով նաև այն արտաքին մարտահրավերները, որում գտնվում է Հայաստանը, կապված նաև այն ուրեմն հիբրիդային գրոհի էլեմենտների հետ, որոնք չափազանց կարևոր և գործուն ազդեցություն ունեն մեր հանրային քաղաքական դրամատրությունների վրա, և ակնհայտորեն քրեական աշխարը, որը ներգրավվել է այս ընտրական գործընթացում, իսկ այդ քրեական տարերը մշտապես ակտիվ են եղել Ռոբերտ Քոչայանի և Սերժ Սարգսյանի ընտրական ամբողջ շրջափուլի ժամանակահատվածում, որտեվ չունենալով ժողովրդի հենարանը, հենց քրեական տարերն ու քրեական հանցագործներն են եղել այդ ապահովը, ուրեմն այդ հենարանը ապահովող հիմնական շերտերը։ Մենք հիմա տեսնում ենք ուղղակի այդ քրեական Հայաստան բերված քրեական տարերի միմյանց նկատմամբ այսպես ռազմորկաները, որի արդյունքը նաև շատ ողբերգական է լինում։ Ընդհանրապես, կոռուպցիան, կարծում եմ, ոչ միայն ներքին քաղաքական հարց է, այն մեծապես նաև արտաքին քաղաքական ընտրության հարց է, աշխարհաքաղաքական հարց է, և այն իրավիճակը, որում մենք գտնվում ենք, ամենևին պատահական չէ։ Ես կարծում եմ, որ չի կարող երկիրը գնալ դեմոկրատական հեղափոխությունների այն վերափոխումներին, մնալով մի միության մեջ, որտեղ արժեքները, ստանդարտները
գողություննեն, կոռուպցիան, կաշառակերությունը, բանդիտիզմ, մաֆիան։ Այս իմաստով Եվրասիական տնտեսական միության մեջ Հայաստանի անդամակցությունը և անդամությունը բավական լուրջ խնդիրներ է իր մեջ պարունակում, և ես կարծում եմ, որ կոռուպցիայի դեմ, այսպես արդյունավետ պայքարի համար մենք հիմնավորապես նաև անհրաժեշտության առաջ պիտի կանգնենք մեր հարաբերությունները ճշտելու այդ միության հետ, և ընդհանրապես այդ միությունում մեր անդամության նպատակահարմարության հարցը պետք է դնենք որպես հիմքում այս ամենի։ Եվ ավարտելով, Տիգին Բարսեղյան, ես կասկած չունեմ ձեր գիտելիքներին, ձեր փորձին նաև, բայց կարծում եմ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամությունը ենթադրում է կամք ունենալ։ Ես գիտեմ, օրինակ, անցյալ տարի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նկատմամբ գործադրված ճնշումների մասին, և կարծում եմ, որ ձեր մասնակցությունը այդ հանձնաժողովում ուրեմն կառանձնանա ակամային այնպիսի հատկություններով, որտեղ պետության շահը, երկրի շահը մշտապես կգերակայի, որովհետև ակնհայտորեն անցյալ տարի շատ կարևոր, այսպես մի մարմնի, դատական մարմնի ընտրությունների ժամանակ թեկնածուներից մեկի վերաբերյալ տեղեկությունները պարտադրանքի տակ է եղել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, և այն բոլոր փաստերը, իրողությունները, որոնք դրվել են այսպես սեղանին, կաշկանդել են կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի։ Պարոն Բաբաջանյան, ժամանակը շատ վաղուց ավարտվել է, 8-10 րոպեանոց ժամանակ է, խնդրում եմ ավարտեք։ Հույս ունեմ, որ ձեր մասնակցությունը, եթե դուք ընտրվեք, այսպիսի դեպքերը ուղղակի կբացառի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Աննա Գրիգորյան։